Երևանն այսուհետ կլինի պաշտպանված սրտի քաղաք։ Համայնքը Հենար և Ֆիլիպս հիմնադրամների հետ համագործակցությամբ, ինչպես նաև առողջապահության և ներքին գործերի նախարարությունների, Հայաստանի սրտաբանների ասոցիացիայի և շտապօգնության ծառայության աջակցությամբ մեկնարկել է ծրագիր, որը բարելավելու է շտաբ բժշկական օգնության արձագանքումը և բարձրացնելու է սրտի հանկարծակի կանգից փրկվելու հավանականությունը։ Այս նախագիծը ոչ միայն ուժեղացնում է մեր քաղաքի բժշկական արձագանքման ենթակառուցվածքը, այլև ամրացնում է կապը քաղաքացիների և ամենքի միջև։ Այն դիրքավորում է Երևանը որպես քաղաք առողջապահական անվտանգության համաշխարհային համատեքստում, ցույց տալով մեր նվիրվածությունը, նորարարությունը և ամենքի բարեկեցությանը։ Հատկանշական առաջընթաց է պատկերացնել, որ Երևանի նման քաղաքը դառնում է անվտանգ ապաստարան, որտեղ կյանք փրկող տեխնոլոգիան, փորձագիտական խնամքը և լավ պատրաստված առաջին արձագանքողները միավորվում են։ Երբ պաշտպանված սրտի քաղաք նախագիծը գործարկվի ամբողջ շրջանակով, մենք կկարողանանք փրկել հաջորդավոր կյանքեր, և դա է հիմնական միտք այս ծրագրի։ Նախաձեռնությունը ներառելու է կրթական ծրագրեր, որոնք ուղղված են սիրտթոքային վերակենդանացման մասին իրազեկվածության բարձրացմանը և կամավորների համար դասընթացների հասանելիության ապահովմանը։ Նաև կտեղադրվեն ավտոմատացված արտաքին դեֆիբրիլյատորներ, որոնք կընդգրկեն Երևանի փոքր կենտրոնը։ Ծրագիրը նաև կներառի նոր տեխնոլոգիաներ վերակենդանացման շղթան ուժեղացնելու համար։ Նորարարական մոտեցումը կարող է բարձրացնել փրկվելու մակարդակը ներկայիս 5%-ից մինչև ակնկալվող 30% և ավելին։ Մենք այսօր ականատես ենք լինում, թե ինչպես են ժամանակակից տեխնոլոգիաները, և որ ամենակարևորն է լավագույն փորձը ներդրվում, դարձնելով Երևանը օրինակելի քաղաք։ Անշուշտ տարածաշրջանում սա բացառիկ երևույթ է։ Առողջապահության անվտանգությունը շատ կարևոր հասկացություն է։ Գալ Հայաստան և տեսնել, որ նման կարևոր նախաձեռնություն է իրականացվում մարդկանց առողջության անվտանգության համատեքստում, մեծ կարևորություն ունի ինձ համար։ Երևանի պաշտպանված սրտի քաղաք դառնանը նշանավորվեց պայմանագրի ստորագրմամբ։ Մեկնարկին զուգընթաց հայտարարվեց կամավորների բաց գրանցման մասին։ Բոլորը կարող են մասնակցել 4-ժամյա անվճար վերապատրաստման դասընթացներին, որոնք կամավորներին կզինեն սրտային արտակարգ իրավիճակներին արձագանքելու և դեֆիբրիլյատորները արդյունավետ օգտագործելու համար անհրաժեշտ գիտելիքներով և հմտություններով։